Հայքը ներկայացնում է Ավետում հաղորդաշարը։ Հաղորդաշարը կանդրադառնա անցյալի մեր խնդիրներին, մեր մեծերի քննադատություններին, որոնք ըստ էության արդիական են նաև այսօր։ Հաղորդաշարը սկսում ենք Հովհաննես Թումանյանի քննադատական հոդվածները ներկայացնելով, կանդրադառնանք տարբեր ոլորտների եւ կտեսնենք, որ ցավոք սրտի դրանք կարծես այսօր գրված լինեն։ Սակայն մեր նպատակը պարզապես այդ քննադատությունները ներկայացնելը չէ, մենք ցանկանում ենք ձեր ուշադրությունը սևեռել դրանց վրա, անել եզրակացություններ, պարզել մոտեցումները եւ գտնել ճիշտ ուղին այս ծանր վիճակից արժանապատիվ դուրս գալու համար։ Չնայած նա խիստ քննադատում էր, սակայն Թումանյանը երբեք չէր քարոզում հուսահատություն։ Նա հավատում էր հայ ժողովրդի ներքին ուժի։ Այսօր այս հաղորդումը մենք սկսում ենք 12-ի խորհրդի ներկայացուցիչ, ռեժիսոր, դրամատուրգ Խաչիկ Չալիկյանի հետ։ Պարոն Չալիկյան, ես կարդացի «Անկեղծ չենք» հոդվածը Թումանյանի եւ իրոք այնտեղ ինչ ասում է հիմիկվա համար է։ Նույն բանը կատարվում է այսօր։ Հովհաննես Թումանյանը իր այդ հոդվածում գրում է. երբեք այսքան մեծ չի եղել անկեղծության կարիքն ու կարոտը, ինչպես այսօր, եւ երբեք այսքան ահռելի չափերով չի հայտնվել կեղծիքը, ինչպես այսօր։ Նա գրում է, որ կեղծիքի պայմաններում նույնիսկ խելացի ու կուլտուրական ժողովուրդը չի կարող առաջընթաց ունենալ։ Համաձայն եք արդյոք այս տեսակետին եւ կարող եք հիմնավորել այն, վերելով օրինակներ ժամանակակից Հայաստանից։ Նախ շնորհակալություն հստակության համար։ Եթե մի բանում կասկածում եմ եւ համաձայն չեմ, դա նա է, որ այսօր կեղծիքը առավել ահռելի չափերի է ասել, քան Թումանյանի ժամանակ։ Խոսենք նախ ամենամեծ կեղծիքից։ Մենք ապրում ենք մի համակարգում, որը մեզ հետ որևէ առնչություն չունի։ Եվ դա է պատճառը այս համատարած հուսահատության, հուսախաբության։ Եվ այսօր այդ կեղծիքի դրսևորումը ամենուր է։ Հայը միշտ քաղաքակրթական առաջամարտիկ լինելով, ինքը իր վրա պիտի կրի այդ առաքելությունը։ Միշտ այդպես է եղել, իսկ երբ որ առաջին հերթին այս համակարգի, այս ներերի աշխարհի թիրախը հենց հայն է իր ինքնությամբ, առավել եւս մենք պարտավոր ենք մեր ինքնությանը հավատարիմ ապրել եւ ոչ թե գոյատևել նրանց թելադրանքով, նրանց օրակարգով, նրանց պահանջներով։ Գիտեք ինչ, այսպես ասեմ, օրինակ շատ մեծ եւ իրավամբ դժգոհություն եւ հուսահատություն կա նաեւ այն հանգամանքում, որ այսօր գոյություն չունի մտավոր շերտ, որևէ մտավորական, որի խոսքը լսելի լինի ժողովրդի համար։ Դա իհարկե հուսահատական է, բայց դրա մեջ էլ կեղծիք կային առումով, որ իրական արժեքները դրանք անցյալ չեն։ Թումանյանի նման մեծությունները առնչվելով հավերժի հետ, նրանց գաղափարներն էլ են հավերժ, այսինքն այսօր մեր մտավորական չափանիշները պիտի լինեն մեր մեծերը։ Նարեկացուց մինչև Թումանյան, Չարենց, Կոմիտաս, եւ այդ առումով շատ ողջունելի է ձեր Թումանյանին անդրադառնալու այսօրվա խնդիրները լուծելու առումով, հենվելու մեր ուղեկից, մեր ուղղորդող, մեր մեծերին առնչվելու այս շատ կարևոր խորհուրդը վերհանել։ Շնորհակալություն։ Պարոն Չալիկյան, ուրեմն այսօր էլ անցյալում էլ Թումանյանը կյանքը իրականությունը համեմատում էր թատրոնի հետ։ Ես մեջբերում եմ կատարում, դերասանությունը գեղեցիկ է բեմի վրա, ուր խաղում են, բայց նա գարշելի է կյանքի մեջ, ուր ապրում են։ Դուք այդ հարցը ինձ պիտի չտայեք, որտեվ դա այն ոլորտն է, որը ինձ առավել է մտահոգում, եւ այդտեղ որևէ խոսք չի կարող իմ կողմից բավարարել սպառիչ լինելու իմաստով։ Դեռ Շեքսպիրն էր համեմատում կյանքը, դա թատրոն է, մարդիկ դերասաններ։ Եթե մենք այսօր ունենայինք իրոք արժանավայել բարձր թատրոն, այս իրականությունը այսպես չէր կարող լինել։ Երբ որ թատրոնը, հոգևոր դաշտը վերջանում սպառվում է, այդ դեպքում կյանքը ինքն է վերածվում թատրոնի, բայց այստեղ մի տարբերությամբ։ Այստեղ Նիչեի խոսքերը կուզեի մեջ բերեմ, Նիչեն շատ հետաքրքիր է բնորոշում, ասում է բոլոր մարդիկ դերասաններ են,
բացի դերասաններից։ Թատրոնում իրոք արվեստին ծառայող դերասան լինելու համար դերակատարը դերասանը պետք է ունենա իր ինքնությունը, իր եսը։ Դա շատ կարևոր է։ Իսկ կյանքում, որպեսզի դու դերասանությամբ տրվես, դու պետք է չունենաս քո եսը։ Տարբերությունը շատ հստակ է։ Եվ այսօր իրենց եսը չունեցող մեր քաղաքական դաշտում համատարած խաղ է, բայց դա թատրոն չի կարելի անվանել։ Դա նույնիսկ ծաղրածուց չէ, դա խեղճատակություն է։ Եվ բոլոր ոլորտներում, եթե մենք ուզում ենք արժանավայել դաշտ ապահովել, նախ պիտի հոգևոր դաշտում դա կայանա, նախ պիտի թատրոնը թատրոն լինի, որ այդ զուգահեռները անտեղի լինեն։ Այսինքն հոգևոր ընդհանուր դաշտի կայացումը, որտեղ ամեն մարդ արարման կոնկրետ իր դրսևորումը ունենում է։ Հակառակ դեպքում բոլորը թատրոն են խաղում։ Այսինքն դուք ուզում եք ասեք, որ այսօր բացակայում է հոգևորը։ Տիկին Դավթյան, էլի անդրադառնում ենք առաջի հարցին, այս համատարած կեղծիքի մեջ, եթե անգամ խաղում են, ոչ մեկը իր դերը չի խաղում, խաղում են թելադրված դերեր, բոլորը։ Այն ոչ թե խաղում են, այլ նմանակում են։ Հա, որը չի հաջողվում բնականաբար, եւ եթե հաջողվեր ավելի վատ կլիներ։ Բայց այստեղ ամենատխուրը իհարկե դա հանդիսատեսի անտարբերությունն է, որովհետեւ այդ անարժեք ներկայացումը տաղտկալի է, ձանձրալի, վիրավորական։ Շնորհակալություն։ Հիմա էլի Թումանյանից մեջ բերեմ, ահա նա ներկայանում է որպես չհասկացված ու հալածված գաղափարական գործիչ, մյուսը նշանավոր հերոս է խաղում, երրորդը հրապարակախոսություն է սարքել, չորրորդը բարեգործ է ձևանում, հինգերորդը գրող է կեղծում, վեցերորդը հանդիսանում է որպես նահատակ, յոթերորդը գալիս է որպես դատավոր ամենքին մեղադրելու եւ ամենքից հաշիվ ուզելու։ Ու բնականաբար, չնայած այսքան գործիչների ներկայությանը, դուք զգում եք, որ ցուրտ է, չկա անկեղծության ջերմությունը, զգացմունքի հուրը, որովհետև նրանք խոսում են լեզվով, իսկ սիրտները շատ է հեռու եւ զզվում եք վերջապես։ Կարելի ասել Թումանյանը այստեղ բոլորին է անդրադառնում։ Այ խոսքը այդ մասին է, անարժեք թատրոն, որի ռեժիսորան թելադրվում է դրսից։ Օտարներից, այսպես ասենք, էլ չեմ ասում թշնամուց։ Այս խաղը պարտադրողների ամենամեծ վտանգը, որի դեմ ուղղված է իրենց հալածանքը, դա մեր ինքնությունն է, մեր պատմությունն է, կրթությունը, մշակույթը, այսինքն մենք մեր ուժը այդտեղից պետք է քաղենք, որովհետև ժամանակը դա ամբողջական օրգանիզմ է, եւ մենք պատասխանատու ենք անցյալի համար նաեւ, մենք պատասխանատու ենք նարեկացու առաջ, նարեկացու, որը թվում է իր այդ խորքային աղոթքով մեր բոլորի փոխարեն ապաշխարել է եւ դրա համար մենք այսօր գոյություն ունենք։ Եթե մենք չենք կրում այդ արժեքները, մենք չենք կարող դրա համար պատասխանատու լինել, մեր կյանքը վերածվում է այս, ինչ ասեմ, սպառողական, անարժեք գավառային ներկայացման։ Թումանյանը այդ առումով ամեն ինչ ասում է եւ նա է հետաքրքիր, որ այդ հավերժի հետ առնչվող այդ մեծությունները իրենք են հավերժ են եւ այսօր նրանց ախտորոշումը որքան էլ դաշան շատ ճշգրիտ է միշտ։ Եվ մենք պատասխանատու ենք ինչպես ապագայի, այնպես էլ անցյալի առաջ։ Ինչ եք կարծում, այս դեր խաղացող այս անձիկ, որ կան այդ գործիչներ կոչված, այսպես ասած, իրենց գոյությունը պատճառ է, թե հետևանք հասարակական այս ճգնաժամի։ Ամենատխուրը նա է, որ պատճառն ու հետևանքը այս դեպքում նույնացած են, այսինքն այդ պատճառից ծնվել է այս հետևանքը, որը իր հերթին առավել մեծ հետևանքների պատճառ դառնում։ Այսինքն, երբ որ մենք կեղծիքի մեջ ենք, այստեղ գործընթաց չկա։ Ժամանակը կանգ է առնում իրենց ստեղծած այս նոր Հայաստան կոչվածի շրջանակում, որտեղ ոչ պատմություն կա, ոչ ապագա կա, այսինքն հետևանք եւ պատճառ նույնանում են այսօրվա քաղաքակրթական այս ընդհանուր ճգնաժամի դրսևորման։ Այսօր հերթական ջրհեղեղն է եւ այսօրվա Արարատին հանգրվանող մեր հայք տանող այս մեր նավը Հա, մեր նավարկության Արարատյան հանգրվանը պիտի լինի առիթը նոր հայի ծնվելու, Արարատյան մարդու, որը կանխորոշում էր մեր մեծ Կոստանձարյանը։ Միայն
հիշեցնեմ իր խոսքերը, ասում էր քաղաքակրթական այս միստիկ խաչմերուկում կարող է ծնվել միայն ապագայի մարդը, արարատյան մարդը։ Եվ այսօր Ձենով Օհանը բղավում է հենց այդ մասին, արարատյան մարդուն արթնացման կոչ է անում, եւ այս դեպքում ամենակարևոր խնդիրը նա է, որ մենք չտրվենք մեզ պարտադրող այս կեղծ արժեքներին, այդ մեծ հայքը դա պայքար չի, դա ճանապարհ չի, դա գիտակցություն է, որը ամեն մեկի մեջ կա, ուղղակի պիտի արթնանալ հայքում եւ մեծագործություններով իմաստավորել մեր գոյությունը, որովհետեւ հայ առանց մեծագործության, առանց հավատի դադարում է հայ լինել։ Դրա համար այսօր այ նաեւ այդ ներերի հարվածները ուղղված են հենց նաեւ հավատի դեմ։ Հավատի հետ միասին այդ նույն շերտում է գտնվում եւ հոգեվոր դաշտը ամբողջ, արվեստը, մարդկային հարաբերությունները, այսինքն հավատը անարժեք դարձնելով մենք կորցնում ենք ապրելու ամենակարևոր ոգեղեն այն իմաստ կրող հենքը, որի վրա կառուցվում է մարդը, առավել եւս հայը իր արարատյան ինքնությամբ, այսպես ասենք։ Շնորհակալություն, պարոն Չալիկյան։ Ինչ եք կարծում, ինչպես է մեդիայի եւ սոցիալական ցանցերի զարգացումը ազդում կեղծիքի տարածման վրա Հայաստանում։ Արդյոք նա բացահայտում է կեղծիքը, թե ավելի խորացնում։ Այստեղ մենք զարգացում բառը մի կողմն ենք, որտեղ այդտեղ զարգացման որևէ խնդիր չկա։ Գիտեք ինչ, մեզ մատուցվող օրակարգը սպանիչ է, այսինքն ինքը իր մեջ որևէ լույս չի կրում, անդադ այս հուսահատություն, ապագայի հանդեպ անվստահություն, կասկած մեր էության, մեր ինքնության հանդեպ, տեղեկատվական ողջ դաշտը, ընդ որում աշխարհով մեկ, այսօր ձևավորում է այն անհույս վաղվա հանդեպ անհավատ իրավիճակը, որտեղ որևէ իրական արժեք ծնվել չի կարող։ Եվ այդ նույն դաշտում է նաև այն մտահոգությունը, որ մենք ապրում ենք անարվեստ աշխարհում, ոգեղեն որևէ բարձր արժեք գեղարվեստական դաշտում եթե չկա, այդ տեսեք այս վերջի 30-40 տարում արդեն վստահաբար ծրագրված ոչնչացվում է հոգևոր ամեն մի դրսևորում։ Այսօր նույնիսկ մի արտահայտություն հանդիպեց, որ հայտարարություն է արվել, որ մեր անվտանգության ամենամեծ վտանգը դա մեր հոգևոր կառույցներն են։ Անկամ նման օրի ենք հասել։ Ներդաշնակությունը միշտ կա տիեզերական։ Եթե մեզ պարտադրվում է այս համատարած խավարը, ուրեմն այն չերևացող լույսը այսօր անհամեմատ հզոր է, պիտի տեսնել, արթնանալ, կրել մեր մեջ եւ կոչվել մեծագործություններով իմաստավորել դեպի հայք գնալու մեր այս առաքելությունը, այսպես ասենք։ Շնորհակալություն, պարոն Չալիկյան։ Թումանյանը քննադատում է ոչ միայն գործիչներին, այլև, ինչպես ինքն է ասում, թամաշավոր ժողովրդին։ Մեջ բերել, ու որպեսզի այդ թամաշավոր ժողովրդի սիրտը շահած լինեն ու բարեկամ պահած, միշտ գոռում է ժողովրդի անունը։ Խոսքն ինչի մասին ուզում է լինի, միշտ վերջացնում են ժողովրդով։ Ժողովուրդն այսպես է կամենում, ժողովուրդը մեզ հետ է, ժողովուրդը ձեզ կդատի, ուր ես ժողովուրդ անարգում են քեզ, այդ հերիք չէ դեռ ժողովուրդն էլ են կեղծում։ Կեղծ ստորագրություններով, անգրագետներին իրենց շինած հոդվածներով ու ներկայացնում որպես ժողովուրդ ու գոռում են, թե տեսեք ժողովուրդը մեզ հետ է։ Այդ սրա մասին խոսենք։ Դե Թումանյանը ամեն ինչ ասում է իհարկե, փոքր հավելում միայն, ամբողջ ողբերգությունը նրանում է, որ ժողովուրդը չի կարող հանդիսատես լինել։ Եթե ինքը դառնում է հանդիսատես, այդտեղից սկսվում է անկումը։ Եվ եթե ասում է ժողովուրդը մեզ հետ է, շատ վատ է, որ ձեզ հետ է, եթե անգամ ձեզ հետ է։ Իհարկե Թումանյանն ասում է, այդտեղ էլ կեղծիք կա, բայց նախ, եթե ասում եք ձեզ հետ, իսկ դուք որտեղ եք, ոնց կարող է ժողովուրդը այդտեղ լինել, կամ ոչ ժողովուրդը։ Մի խոսքով կեղծիքը սկսվում է հենց երբ որ ժողովրդին օտարում են եւ իրենց դարձնում են հենարան իրենց կեղծ արժեքները ներկայացնելու համար։ Բնականաբար այստեղ նույնիսկ քննադատելու խնդիրի չէ, դա ամեն ինչ այնքան ակնհայտ է։ Մեր իրական փարոսը, իրական այս նավարկելու ուղենիշը դա ճշմարտությունն է, դա արդարությունն է, բարոյականությունն է։ Այդ տեսեք նույնիսկ Անդրանիկի նման ռազմական հզորագույն գործիչը ասում է, որ մեր բոլոր նվաճումների հիմքում միշտ ընկած է եղել մեծագույն բարոյականությունը։
Այո։ Գիտակցենք, որ մեր աշխարհը մեր շուրջը չի, մեր ներսում է, եւ մենք պարտավոր ենք այդ աշխարհի տերը լինել։ Այ եթե ասում ենք մեր նավը գնում է հայք, իրենց այսպես անառագաստ մակույկը դատապարտված է խորտակման։ Ինչ ենք ուզում այդ բոլորս խցկվել այդ մակույկի մեջ, երբ որ մենք ունենք մեծ հայք, որը նավարկում է դեպի այդ իրական քաղաքակրթական նոր համակարգ, եւ այս դեպքում, եթե մենք խոսում ենք ավետման խորհրդի մասին, մեծ հաշվով, անգամ այս քննադատությունները ավետման լիցք են կրում, որտեղ Թումանյանը, եթե ինքը չլիներ այդ ավետման բարձրության վրա, չէր նկատի այս ամեն ինչը։ Եվ այս առումով իր ախտորոշումը հենց բուժման ամենակարևոր հենքն է։ Եթե մենք ունենք նման հզոր բժշկապետեր, մենք իրավունք չունենք այս հիվանդագին խորտակումը նախապատրաստել մեր այս անկամ կեցությամբ։ Եթե մենք այդ գիտակցությունը չունենք, այդ դեպքում դառնում ենք այս իրենց այս կործանվող մակույկի դատապարտված ուղևորներ։ Այսինքն մենք պետք է ինքնակնդադատ լինենք, չվախենանք ինքնակնդադատությունից։ Ինքնակնդադատության հետ միասին, եթե մենք չունենք այ վաղվա արժեհամակարգի հզոր տեսիլը մեր մեջ, այդ դեպքում քննադատությունը հուսահատություն է բերում ընդամենը, դա քննադատություն չի, դա մեղքից, հիվանդությունից ազատվելու խնդիր է։ Այդ ինչ որ այսօր մեր համակարգի բնորոշ հիվանդագին դրսևորումներ են, իրականում դրանք կեղծ են, դրանք պարտադրված են։ Եվ եթե մենք մեր տեսնում ենք այ դրան հակադրվող առողջ հազարամյա խորհրդատուին, հազարամյա մեր այն պոտենցիալը, որը այլ բան չի պահանջում, չի թելադրում, քան ապրել արժանավայել, ապրել քո երկրի տերը լինելու, մեծագործություններ իրագործելու գիտակցությամբ, բարեպաշտորեն։ Հա, բնականաբար այդ բարոյական հիմքերը մեր ժողովրդի ամենակարևոր հենքն են։ Առանց դրա մենք տեսնում ենք նաև մեր շուրջը ոնց են հայերը կոպիտ ասեմ, շատ վերածվում թուրքի։ Լավ, մի փոքրիկ հատված էլի այդ անկեղծ չենք հոդվածից։ Կեղծիք ու խաչակողություն ամեն օր, ամեն տեղ, ամեն տեսակի։ Եվ մի ժողովուրդ, որ այսքան կեղծիքներ ու կեղծավորներ ունի, այսքան խարդախներ ու խաչագողեր ունի, չի սիրվիլ, որքան կուզե խելոք լինի, որքան կուզե գոռա թե կուլտուրական եմ ես։ Նրա գործերը միշտ գետնին կմնան, որքան ուզում է գործիչներ ունենա, նրա մեջ հասարակական թե ազգային գործերը խախուտ են միշտ։ Շատ դաժան եւ դիպուկ ախտորոշում է։ Միայն Թումանյանի նման բարձր հոգեվոր բարոյական նշաձող ունեցող հայ մարդը կարող էր այս ամեն ինչը նկատել։ Ուրեմն արժանի լինենք այդ նշաձողին եւ դրա մեջ տեսնենք նաեւ ավետման խորհուրդը, վերածննդի խորհուրդը, որովհետեւ այլ կերպ անհնար է։ Այսօր մենք արդեն ճակատագրական շրջադարձում ենք, լինել թե չլինել։ Այ հիմա բոլորը պատրաստվում են ընտրության, անհետեթության, ամեն ընտրությամբ մենք ավելի տանում ենք տվել։ Մենք ավելի մեծ ընտրություն ունենք անելու հենց այսօր։ Ընտրում ենք արժանավայել, հզոր, բարձր, դեպի հայք գնացող, մեր ինքնությունը կրող համակարգը, թե այս լծվում ենք այս կործանվող նավին։ Այդ առումով այդ ընտրությունը դառնում է ֆիկցիա եւ դա դառնում է իրանց լինել չլինելու խնդիրը։ Մենք մեր խնդիրը պիտի լուծենք այս պահից ամեն մեկս մեր մեջ։ Խոսքով Թումանյանը ասում է. Այո, հին աշխարհը կործանվեց, մենք գնում ենք հայք։ Հայ ժողովուրդը շատ է եկել, բայց միշտ էլ վեր է կացել։ Այսօր վեր կենալը քիչ է, մենք վերել պիտի ապրենք, մենք պիտի հակադրենք այս կործանող համակարգին եւ կործանվող աշխարհին, հայքի լուսավոր ուղենիշը, պիտի տեսնենք այդ ոգևորության արտնացման իմպուլսները, որոնք շատ հզոր կան եւ որոնք հենց հայի առաքելությունից են բխում։ Այլ ընտրանք գոյություն չունի։ Այնպես որ բարի ավետում, բարի լույս բարեկամներ։ Շնորհակալություն, պարոն Չալիկյան, ստեսցուցրել բարեկամներ։ Կհանդիպենք։